Հեդրալի վտնա նեֆտի էմալի շաբոդոնու մին Հեդրալիեվյան Վաննավտ հավերամշակման գործարանի հազարից ավելի աշխատակիցներ արդեն 2 օր ցույց են անում հայտարարում են որ իրենց չեն տվել աշխատավարձերը ստիպված են պահանջել աշխատավարձը ու նաև փոխհատուցում Ադրբեջանի ամենահարուստ եւ ազդեցիկ պետական նավթային ընկերության դեմ բողոքող աշխատակիցներից մեկը, որը հրաժարվել է կադրում Երևալ եւ Իրանումն ասել, փախենալով աշխատանք կորցնելուց եւ հետապնդումներից, պատմել է, որ Գործարանի աշխատակիցների մի, մի մասն աշխատավարձը ստացել է, մյուսները ոչ։ Չեն ստացել մարտ ամսվա աշխատավարձը, բողոքել են նախ ղեկավարությունը, բայց առանցք։ Նախ ասացին, որ ուսանում է, հետո ասացին, թե բանկում խնդիր կա։ Հիմա պետական նավթային ընկերությունը ձևացնում է թե բողոքի ակցիան չի տեսնում։ Այս դիշեր հայտարարություն են տարածել, որոնց ցուցարարների մասին նշվում է անուղակիերբով։ Գտնում են, որ վճարել չեն պատրաստվում, որովհետև կապալառուները այդ աշխատակիցների հետ պայմանագիր են կապել աշխատանքի համար, որն արդեն արված է եւ նրանց կարիքն այլևս չկա։ Սոքրը հայտնել է, որ այդ աշխատակիցերին կարող են կրճատել, բայց այդ հարցերն իրեն չեն վերաբերում եւ իրենք չեն միջամտում կապալառուների եւ աշխատակիցների հարաբերություններին։ Սոխարի այս գործարանն ունի 1300 աշխատակից։ Եթե 1000-ից ավելին ողոքում է, ուրեմն վճարել են, են 300-ի աշխատավարձը եւ փորձում են ազատվել 1000 աշխատակցից։ Ադրբեջանական Նաֆթը հիմա վաճառվում է verչին 5 տարվա ամենաբարձր գնով։ Հանի Ավետյան, ժամ լրատվական։